Մայիսի 15-ին Վանաձորում մեկնարկեց արդեն ավանդական դարձած հայ երկի բարի եւ երաժշտության համակարգային մանկապատանեկան 24-րդ փառատոնը։ Փառատոնի նախաձեռնությունը պատկանում է Վանաձորի քաղաքապետարանի խնամակալության եւ հոգաբարձության հանձնաժողովին։ Փառատոնին մասնակցում էին 600-ից ավելի երեխաներ քաղաքի հանրակրթական եւ երաժշտական դպրոցներից մշակույթի տներից։ Վանաձորի քաղաքապետարանի խնամակալության եւ հոգաբարձության հանձնաժողովի մասնագետ Լեռնուհի Գևորքյանը նշում է, որ փառատոնի նպատակը ոչ միայն շնորհալի երեխաներին վախահասակից հայտնաբերելն է, այլ նաեւ այս փառատոնը եւս մեկ միջոց է հայտնաբերելու կյանքի դժվարին իրավիճակներում գտնվող երեխաներին։ Փառատոնի նպատակներից մեկը նաեւ շնորհալի օժտված երեխաներին, հատկապես անապահ ընտանիքների երեխաներին, ովքեր հնարավորություն չունեն համապատասխան կրթությունը ստանալու կամ շարունակելու իրենց նախասիրություններին համապատասխան, այդ երեխաների հայտնաբերումը ուղղորդում է հնարավորության ու անհրաժեշտության դեպքում նաև նրանց նյութական աջակցություն ցույց տալը, որ նրանք կարողանան կյանքում կայանալ։ Փառատոնի շնորհիվ երեխաները ձեռք են բերում փորձ եւ բեմական կուլտուրա, նշում է փառատոնի կազմակերպիչ Լեռնուհի Գևորքյանը։ Փառատոնը նպաստում է նաև երեխաների գեղագիտական ճաշակի բարձրացմանն ու հոգևոր հայրենասիրական դաստիարակությանը։ Երկի բարի եւ երաժշտության համակարգային մանկապատանեկան փառատոնի եզրափակիչ փուլը տեղի կունենա մայիսի 31-ին։ Այս տարի փառատոնը նվիրված է պոեզիայի եւ ասմունքի համակարգային փառատոնի 20-ամյակին եւ երեխաների պաշտպանության միջազգային օրվան։ Միքերուստ անկերություն լուրեր։